Իրան-Իսրայել հակամարտության պատճառով չորրորդ օրն է արդեն սահմանային Ագարակի անցակետում փոքրինչ ակտիվություն է նկատվում նախորդ օրերի համեմատ, այսօր ելումուտը փոքրինչ դանդաղել է, բնակիչների տարհանում որպես այդպիսին չի նկատվում, դուրս եկողները տարբեր պատճառներ են նշում, Երևան են գնում ինչ-որ չեղարկված թռիչքների պատճառով, մի մասը ընդհակառակը հետ է գնում տուն Իրանում գտնվելու, հարազատների կողքին գտնվելու համար։ Այս պահին մենք նկատում ենք բեռնատարների տեղաշարժ, որը ըստ Կապանում գտնվող Իրանի իսլամական գլխավոր հյուպատոսի կարծիքով միշտ էլ եղել է այս շարժը և խցանումները ամենևին էլ պատերազմի պատճառով չեն։ Ահա որ դեռ թե Թեհրանն են խփում, թե Թեհրանը Իսրայելին։ Խաղաղություն ենք ուզում մենք շատ շուտով վերջանա, լրիվ երկմիտ վիճակ ա, լրիվ առավոտից ինտերնետը որ կտրված ա, ահա որ վատ վիճակ ա, ոչ մի կապ չունենք մեր ընտանիքների հետ։ You know, there is a war in my country. I have to Իմ երկրում պատերազմ է։ Ես պարտավոր եմ վերադառնալ և պաշտպանել իմ երկիրը։ My mother and Մայրս և ընտանիքս երեխաներիս հետ դուրս կգան Իրանից, իսկ ես հետ եմ գնում իմ երկիրը, իմ հայրենիքը պաշտպանելու։ Իրանի տարբեր հատվածներում իրավիճակը տարբեր է։ Մի տարածաշրջանում մարդիկ բնականոն հունով ապրում են, մյուսում էլ կրակոցների տակ են հայտնվել։ Tehran is Թեհրանում ամեն բան լավ է, գնում եմ Օման, հետո կվերադառնամ Իրան։ And we were tourists. We were Մենք զբոսաշրջիկներ ենք և հիմա ստիպված հետ ենք գնում, քանի որ շատ մոտ էինք այն վայրերին, որտեղ տեղի են ունենում ռազմական գործողությունները։ Փոքր երեխայի հետ ենք և մեր տեղափոխությունն ավելի է դժվարանում։